Դուք համամասնական ցուցակում կա՞ք։ Չգիտեմ ճիշտ ասած, երբ մասին չեմ ասում։ Բան հայտարարվեց։ Ոչ։ Իշխանապահություն Ծառուկյան Դաշինքով հնարավոր է իրականացնել եւ դուք անձամբ դնում եք նման պահանջ։ Իշխանապահություն այդպեսին չկա, ամսի 2-ին իշխանությունը լինում է ժամանակավոր։ Բայց եթե որևէ ցուցակություն մեծամասնությունն է լինում, նա էլ կառուցում է, նա էլ ձևավորում է իշխանությունը։ Այստեղ չի կարելի ասել ընդմիջների շեմին, ընդամենը մի մեկ ամիս առաջ, որ որովեցը մեկ է գնում իշխանապահություն անել։ Իշխանապահություն պետք է կատարի ժողովուրդը, իրենք քվեարկություն։ Եթե կլինենք մենք մեծամասնություն, իհարկե երկրի պատասխանատվությունը կվերցնենք մենք, եւ իշխանությունը այդ ժամանակ կլինի արդեն ընդմիջություն կամ կլինի կոալիցիայի մաս։ Սար Սարգսյանը պետք է հեռանա քաղաքականությունից, նման պահանջ են նարդինում ռադիկալ ավելի ընդդիմադիր ուժերը։ Մենք նման պահանջ չենք դրել առաջ, Սարգսյանը կհեռանա թե չհեռանա, մենք այսօր գնում ենք ընդդիմությունների եւ ներկայացնում ենք մեր բոլոր ծրագրերը, ինչը որ ժողովուրդը հավանության կարժեն դաստի։ Պարոն Հակոբյան, ձեր ֆիլմից հետո նաեւ խնդիրներ ունեցաք իրավապահների հետ, մտավախություն չունեք, որ եթե մի քիչ ակտիվանաք այն էլ Արմավիրի մարզում, որտեղ գեներալներ, որտեղ Արմավիրի մարզում, որտեղ գեներալներն են մասնակցելու, մտավախություն չունեք, որ ճնշումներ կգործադրեն անձամբ։ Իհարկե մտավախություն չունեմ, այսպիսի բանակ լրագրողական, որ այսօր կա, ես որովհետև բանի չեմ ախտում։ Ակնկալիքներ ունեք։ Ինչից ախտելու։ Տեսնենք, ժողովուրդը պետք է ախտի, մենք չենք ախտում, ժողովուրդը պետք է։